Շարունակվում է, շարունակվում է, ճանապարհին կա, շուտով երկրորդը եկել է, դե գիտեք դրա մասին, ճանապարհին հիմա նոր խմբաքանակներ կան։ Որտեղից։ Ղազախստանից, Ռուսաստանից։ Կգա, ես տոննաներով կհրապարակեմ։ Իսկ նավթամթերքը Այս պահին դրանից ավել չեմ կարող ասել։ Երբ որ գա դրա մաս, այո, կգնամ կդիմավորեմ։ Որակը, որակը ստուգվել։ Այս պահը ցորենից բացի Հայաստան Ադրբեջանով ինչ է ներկրվել կա։ Հայաստան Ադրբեջանով, հա, հա, երկաթուղով, իմ տեղեկություններով միայն ցորենը։ Իսկ բանակցություններ բացի նավթամթերքից ուրիշ ինչ-որ ապրանքատեսակներ։ Իմ ջանս քննարկել ենք, դա հնարավորությունը կա, բաց է, բայց բանը ավելի, այս պահին ավելի արդյունավետ է համարվում ցամաքային արտահանումը։ Այնտեղ նկատի ունենք այդ ավելի անվտանգ է ապակե շշերի տեղափոխման համար, նու բիզնեսը համարում է, որ կոնյակի արտահանման համար շշալցված տարբերակը ավելի ցամաքային Վրաստանով ավելի այս պահին գոնե ավելի նպատակարար է, բայց այդ